Հարգելի քաղաքացիներ, այսօր Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից Հայաստանի Հանրապետության պետական պարտքը եւ պետական բյուջեի ցուցանիշները հաղորդման ընթացքում ձեր ուշադրությանը կներկայացնենք կանզապետական պահառու համակարգը եւ պետական բյուջեի կատարողականի վերաբերյալ 2020 թվականի հունվար-փետրվար ամիսների հաշվետվությունը։ Կանզապետական պահառու բաժինն իրականացնում է թողարկված պետական պարտատոմսերի անմիջական վաճառք, հաշվառում եւ սպասարկում։ Կանզապետական պահառուն քաղաքացիներին հնարավորություն է ընձեռում անմիջապես թողարկողից Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարությունից առանց միջնորդների ձեռք բերել թողարկվող խնայողական արժեկտրոնային պարտատոմսեր, նախորդ սահմանված արժեկտրոնային եկամտաբերությամբ, ինչպես նաև պետական կանզապետական կարճաժամկետ պարտատոմսեր, միջնաժամկետ արժեկտրոնային պարտատոմսեր եւ երկարաժամկետ արժեկտրոնային պարտատոմսեր տեղաբաշխման աճուրդի միջին կշռված եկամտաբերությամբ։ Կանզապետական պահառուի միջոցով պետական պարտատոմսեր ձեռք բերելիս դուք համագործակցում եք պետության հետ, ձեր ազատ միջոցները ներդնելով պետության կողմից թողարկված պարտատոմսերում, դրա դիմաց ստանալով տոկոսային եկամուտ։ Պետական պարտատոմսեր ձեռք բերելիս ֆիզիկական անձանց եկամուտը չի հարկվում։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության կանզապետական պահառուի միջոցով պետական պարտատոմսեր կարող եք ձեռք բերել առցանց եղանակով gp.mifin.am կայքի միջոցով կամ սպասարկման կետերից։ Առցանց եղանակով պարտատոմսեր ձեռք բերելու համար պետք է նախապես գրանցվեք համակարգում, որը կարող է կատարվել երկու տարբերակով։ Կանզապետական պահառուի որևէ սպասարկման կետ այցելելով, որտեղ սպասարկման կետի աշխատակիցը կգրանցի ձեզ համակարգում։ Ինքնուրույն գրանցվելով gp.mifin.am կայքում, ակտիվացված նույնականացման քարտ եւ քարտը կարդացող սարք ունենալու դեպքում։ Ինքնուրույն գրանցվելու դեպքում անհրաժեշտ է քարտ կարդացող սարքը եւ նույնականացման քարտը միացնել համակարգչին եւ համակարգում սեղմել գրանցում ID քարտով կոճակը։ Բացված պատուհանում լրացնել պահանջվող անձնական տվյալները, ծանոթանալ պահառության պայմանագրին եւ սեղմել գրանցվել կոճակը։ Ցանկացած տարբերակով գրանցվելուց հետո ձեր կողմից նշված էլեկտրոնային փոստի հասցեին ուղարկվում է համապատասխան օգտագործողի անուն եւ գաղտնաբառ, որից հետո պետք է մուտք գործեք համակարգ ու փոխեք սկզբնական գաղտնաբառը։ Կանզապետական պահառուի առցանց համակարգում գրանցվելուց հետո ցանկացած ժամանակ կարող եք առցանց ձեռք բերել տեղաբաշխվող ցանկացած տեսակի պետական կանզապետական պարտատոմսեր, որի համար իհարկե անհրաժեշտ է ունենալ նաև բանկային վճարային քարտ, համապատասխան դրամական միջոցների հասանելի մնացորդով։ Համակարգ մուտք գործելուց հետո էկրանի վրա անմիջապես արտացոլվում է տվյալ պահի դրությամբ վաճառքի ենթակա պարտատոմսերի ցանկը։ Գնման գինը հաշվարկելու համար անհրաժեշտ է ընտրել վաճառքի ենթակա պարտատոմսերից որևէ մեկը եւ սեղմել հաշվել կոճակը։ Բացված պատուհանի գնման արժեք դաշտում ներմուծվում է ներդրման ծավալին համարժեք գումարը։ Հաշվել կոճակը սեղմելուց հետո համակարգը հաշվարկում է պարտատոմսի գնման գինը տվյալ պահի դրությամբ եւ վճարումների ժամանակացույցը արժեկտրոնի վճարում եւ մայր գումարի մարում։ Ընտրված պարտատոմսը ձեռք բերելու համար անհրաժեշտ է սեղմել գնել կոճակը, որից հետո համակարգը բացում է պետական վճարումների e-payments էլեկտրոնային համակարգի պատուհանը։ Կանզապետական պահառուն ներդրողների սպասարկումն իրականացնում է առանց միջնորդավճարի, սակայն միայն առցանց եղանակով պարտատոմսեր ձեռք բերելու դեպքում վճարային համակարգի կողմից գանձվում է միջնորդավճար, ներդրողի բանկային հաշվից գումարները թողարկողի հաշվին փոխանցելու համար գործարքի գումարի 0.15% չափով, բայց ոչ ավելի քան 400 դրամը։ Բացված e-payments համակարգի պատուհանում լրացվում են ներդրողի վճարային քարտի տվյալները։ Վճարումը հաստատելուց հետո ներդրողի էլեկտրոնային փոստի հասցեին ուղարկվում է վճարումը կատարելու վերաբերյալ հաստատում։ Տեղաբաշխվող պետական կանզապետական պարտատոմսերի վերաբերյալ մանրամասը տեղեկություն կարող եք ստանալ www.mifin.am եւ gp.mifin.am կայքերից։ Խնայողական արժեկտրոնային պարտատոմսերը վաճառվում են ամեն օր հետևյալ պայմաններով։ 6 ամիս մարման ժամկետով եւ 3 ամիս հետո հետգնման իրավունքով 7% տարեկան եկամտաբերությամբ։ 12 ամիս մարման ժամկետով եւ 9 ամիս հետո հետգնման իրավունքով 7.5% տարեկան եկամտաբերությամբ։ 24 ամիս մարման ժամկետով եւ 15, 18, 21 ամիս հետո հետգնման իրավունքով 8% տարեկան եկամտաբերությամբ։
36 ամիս մարման ժամկետով եւ 27-30-33 ամիս հետո հետգնման իրավունքով 8.5% տարեկան եկամտաբերությամբ խնայողական արժեքտրոնային պարտատոմսեր։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերը գրավադրման, նվիրատվության եւ առուվաճառքի ենթակա չեն, սակայն մինչեւ մարման ժամկետի լրանալը հետգնման օրերին ներդրողներին հնարավորություն է ընձեռված անհրաժեշտության դեպքում պարտատոմսերը հետ վերադարձնել թողարկողին եւ ստանալ մինչ հետգնման պահը հաշվարկված եկամուտներն ամբողջությամբ։ Կանզապետական պահարույց սպասարկման կետերի հասցեներն են Ամիրյան 23 կոտորակ 1 Հայ Էկոնոմ բանկի տարածքում, Թոթովենցի փողոց Ներփանցք 4 Հայ բիզնես բանկի նոր մասնաճյուղի տարածքում, Տիգրան Մեծի 24 Արչին բանկի Էրեբունի մասնաճյուղի տարածքում, Կոմիտասի 49 Կոնվերս բանկի կենտրոնական մասնաճյուղի տարածքում։ Կատարեք ապահով ներդրում պետական պարտատոմսերում եւ ստացեք կայուն եկամուտ։ Հիշեք, որ պետական պարտատոմսեր ձեռք բերելիս դուք կատարում եք ապահով ներդրում, քանի որ գործ եք ունենում անմիջապես պետության հետ։ Իսկ պետությունն իր կողմից թողարկված պարտատոմսերի համար պատասխանատվություն է կրում իր ամբողջ գույքով։ Պետական պարտքի եւ պետական պարտատոմսերի վերաբերյալ առավել մանրամասն տեղեկատվություն կարող եք ստանալ www.minfin.am ինտերնետային կայքից։ Հեռախոսներ 011 910 422 եւ 011 910 416։ Այժմ կներկայացնենք հաշվետվություն պետական բյուջեի 2020 թվականի հունվար-փետրվար ամիսների կատարողականի վերաբերյալ։ 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին Հայաստանի պետական բյուջեի ընդամենը եկամուտներ եւ դրամաշնորհները կազմել են 243 միլիարդ 785 միլիոն դրամ, այդ թվում հարկեր եւ տուրքեր 232 միլիարդ 3 միլիոն դրամ, այլ եկամուտներ 11 միլիարդ 782 միլիոն դրամ։ 2020-ի հունվար-փետրվար ամիսներին բյուջեից բացվել է 202 միլիարդ 145 միլիոն դրամի ֆինանսավորում, որն ըստ տնտեսագիտական հոդվածների ունեցել է հետևյալ բաշխվածությունը. ընթացիկ ծախսեր 191 միլիարդ 740 միլիոն կամ ֆինանսավորման 95%-ը, այդ թվում աշխատավարձ 21 միլիարդ 993 միլիոն դրամ, ապրանքների եւ ծառայությունների ձեռքբերում 14 միլիարդ 865 միլիոն դրամ, պետական պարտքի գծով տոկոսավճարներ 11 միլիարդ 584 միլիոն դրամ, դրամաշնորհներ 19 միլիարդ 377 միլիոն դրամ, սուբսիդիաներ 10 միլիարդ 636 միլիոն դրամ, սոցիալական նպաստներ եւ կենսաթոշակներ 84 միլիարդ 30 միլիոն դրամ, այլ ծախսեր 29 միլիարդ 255 միլիոն դրամ, ոչ ֆինանսական ակտիվների հետ գործառնություններ 10 միլիարդ 405 միլիոն դրամ կամ ֆինանսավորման 5%-ը։ Այս պայմաններում պետական բյուջեի հավելուրդը կազմել է 41 միլիարդ 639 միլիոն դրամ։ Ընդ որում նշված ժամանակահատվածում գանձապետական պարտատոմսերի գծով զուտ մուտքը կազմել է 38 միլիարդ 271 միլիոն դրամ, ներքին եւ արտաքին վարկերի եւ փոխհատվությունների զուտ տրամադրումը 4 միլիարդ 932 միլիոն դրամ, արտաքին վարկերի զուտ մարումը 17 միլիարդ 6 միլիոն դրամ։